Գևորգ Խաչատրյանը 18 տարեկան էր, զորակոչվել է 2020 թվականի հուլիսի 28-ին, սկզբում Մարտունի 2-ում մեծառայել։ Գևորգն ընդունվել էր Մոսկվայի Սկրյաբինի անվան պետական ակադեմիա, պիտի վերադառնար բանակից և ուսանող դառնար։ Սեպտեմբերի 14-ին Գևորգի ծննդյան 19-ամյակը նշելու համար հարազատները մեկնել են Արցախ, չիմանալով, որ իրենց որդուն վերջին անգամ են տեսնում ու երկու շաբաթից պատերազմ է սկսվելու։ Ամեն օր խոսել եմ օրը երկու անգամ, վերջին անգամ 9-ին, հոկտեմբերի 9-ին խոսել եմ ու 10-ից էլ արդեն զոհվել է, 10-ին լուր չեմ ունեցել։ Իսկ ինչ էր ասում, ասի 9-ին օրը, գործողությունների, ռազմական գործողությունների, իրենց տեղանքի, որտեղ են, ինչ են անում։ Ոչ մի բան, մամ, լավ եմ ես, դուք ոնց եք, լավ եք։ Ասում եմ, Գևորգ, բայց ձայներ են գալիս, այդ որտեղ ես, ասում եմ, մամ, մեր մոտ կրակ չկա, տենց ասեց, հանգիստ տեղի հետ հեռվից խուլ ձայներ են լսվում։ Պատերազմի ժամանակ Գևորգը Ջաբրայելում է եղել։ 4 օր ծարավ սոված, իհարկե ոչ թե չկար, ուղակի մեքենաները չէին կարողանում հասցնել, այն մեքենաները, որ պետք է այդ ուտելիքը հասցնեին, երևի խփվում էին էլի ճանապարհին։ Վիրավոր հրամանատարը պատմել է, ինքը իմանալով, որ երկու ամսվա նորակոչիկներին տարել են առաջնագից, հրաման է տվել տեղափոխել և ավտոմեքենաները ուղարկել նրանց հետևից։ Ես ուղակի ասեմ իրանց կամանձիրի լեզվով ու ոնց որ մեզ փոխանցեց, ասեց տղաներս լավ բոյ տվեցին, այդ տղան էլ ասեց մենք լավ բոյ տվեցինք, բայց հետ նահանջի հրաման ստացանք, որպեսի չընկնենք շրջափակման մեջ, հետ նահանջը կատարվել է այսպես, ջրամբար է եղել, ջրի տրուբաներ են եղել, դրանց կողքով են երևի քայլել 50-50 մետր հեռավորության վրա, որպեսի երևի չընկնեն էլի գերի բան, այդ ուղությունը երևի դեպի մեր հայկական ինչ-որ մի վայր ա տարել, այդտեղից քայլել են, ասեց ամբողջ գիշեր քայլել ենք, որ հասնենք, հետո նորից հրաման ա եկել, թե հետ եկեք, որտեղ ձեր մեր հետևից մեքենաներ ա ուղարկվել։ Հոկտեմբերի 10-ին Գևորգը զոհվել է Անոթաչուի հարվածից հենց ավտոմեքենաներով տեղափոխվելու ժամանակ։ Հոկտեմբերի 14-ին նրա մարմինը գտնվել է, 6 ամիս ծնողները նրա իրերն են փնտրել։ Գումար էր մոտը մի կոպեկներով 1900 դրամի կարգի, զինվորի աղոտք ու սենց լուրջ աղոտք, ինչ-որ ուրիշ աղոտք, որ հատուկ երևի բանի մեջ տված է իրանց, որ պահպանես ինձ և հրամաններիս պատերազմի ընթացքում, ընդեղ հրամաններ ա ինչ-որ, որ իրա ստորագրությունն ա ինքնա ստորագրել, հետո բանա, քարտն ա իրա, վայնի բիլետն ա, իրերը գտել եմ 6 ամիս հետո, շատ ծանր եմ տարել, որովհետև ես ապրեցի, վերապրեցի իրա մահը, որովհետև չէի պատկերացնում էլի, որ այս առնոտ էս տիպի կլնի այդ, իհարկե պիտի պատկերացնեի, բայց մտածում էի վայնի բիլետը կտան ու վերջ, հետո որ բերեցին էս սենց, հենց վայլով էս սենց բերել են, ուստովան եմ արել, էլի դիմում եմ գրել, ստորագրել եմ, որ իմ տղային ա, ամբողջ առուն, դե արդեն շատ ծանր տարանք, շատ, և ամուսինս նորից հիվանդանոց գնաց և տղաս։ Գևորգը երկու ամսվա ծառայող հասցրել է դառնալ և հակաօդային պաշտպանության ավակ օպերատոր և տանկիստ։ Գևորգը հերոսացավ ապրելով ընդամենը 18 գարուն։ Շատ լուսավոր է Գևորգս եղել, շատ լուսավոր, բոլորիս կյանքում իրան ով ճանաչել է, չգիտեմ, կփաստի, որ լցրել է բոլորի կյանքում ինչ-որ լույսի նման կետ ա եղել։ Ափսոս ուղղակի, որ հիմա ֆիզիկապես չկա։ Գևորգը շատ երազանքներ ուներ, տան ավակ որդին էր, հիմա հարազատներն ապրում են նրա հուշերով ու հանուն կրտսեր որդու։ Ամեն ժոպե, ամեն վայրկյան իր շարժումները, իր ասածները, ինչ-որ պետք, ինչ-որ իր հետ կապված է, ամեն ժոպե, ամեն վայրկյան ուղեղում չի, ուղեղում չի անջատվում, երբեք չի անջատվում։ Միշտ ես հետ ա։ Ինձ հետ ա։ Ինքը մի ուրիշ ձևի էր, չգիտեմ, աշխուժ, սիրված բոլորի կողմից, ամբողջով շատ էին սիրում երեխին։ Ընկերները չեն հաշտվում իր ուղղության հետ, աշխուժ, կյանքով լի ընկերասեր Գևորգը չկա։ Ինքը մեր ընկերության արևն էր, իրապես մենք ընկեր չենք ունեցել, իրա զոհվելը մեր համար շատ դաժան ա, մենք այսօր չենք հարմարվում ընդհանրապես, առանց իրա մենք էլ չկանք, սենց ասած։
Չեն հարմարվում ու չեն հարմարվի Գևորգի բացակայության հետ։ Հարազատներն ու ընկերները ամեն վայրկյան Գևորգի ներկայությունն են զգում իրենց կողքին։ Մենք 4 ընկեր ենք։ Ես էի, մամկը, ինքը, մենք էլ Գորը։ Շատ ծանր ենք տալիս ենք ասում։ Եռաբլուրում հաճախ եք լինում։ Միշտ։ Ամեն շաբաթ գնում եմ, ամեն շաբաթ Գիակի։ Նա Եռափայտյան, Վարդան Գրիգորյան, լրաբեր։